Սակիցներ, սիրելի լրագրողներ, ես ուղղակի ուզում էի հայտարարել, որ այս պահին ներսում է գտնվում ոստիկանության շենքի բաժնում է գտնվում պատգամավոր Անիս Ամսոնյանը, լուսավոր Հայաստանից, ով եկել է, որպեսզի վստահ լինի, որ որևէ իրավունք չի խախտվում քաղաքացիների, շնորհակալություն նրան դրա համար, մենք այստեղ սպասում ենք, շանակում ենք սպասել մեր ընկերների ազատ արձակմանը, հիշեցնեմ, որ վարչական իրավախախման դեպքում 3 ժամ հետո պետք է բաց թողնվեն, մենք հիմա ուզում ենք ֆիքսել նրանցից ով երկը վեր գնալ այստեղ, որպեսզի հասկանանք, եթե որևէ մեկ իրավունք խախտվում է, թե չէ։ Ելույթ հիշեցնեմ, որ հիմա ներսում է Անիս Ամսոնյանը, լուսավոր Հայաստան, խորհրդանական հպակտություն։